Եթերում CBC FM-ի նորությունների թողարկումն է։ Հոսափողի մոտ Հասան Օմարն է։ Սեպտեմբերի 14-ին Դուշանբեում մեկնարկել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի դեմ արդեմ հանդիպումը Տաջիկստանի Հանրապետության նախագահ Էմոմալի Ռահմոնի հետ։ Այս մասին տեղեկություն է տարածել Ադրբեջանի նախագահի մամուլի ծառայությունը։ Նշենք, որ նախագահ Իլհամ Ալիևը սեպտեմբերի 14-ին Տաջիկստանի նախագահ Էմոմալի Ռահմոնի հրավերով Կենտրոնական Ասիայի պետությունների ղեկավարների 5-րդ խորհրդատվական հանդիպմանը որպես պատվավոր հյուր մասնակցելու համար այցով գտնվում է այդ երկրում։ Սեպտեմբերի 13-ին Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջերհուն Բայրամովի Շվեյցարիա կատարած աշխատանքային ակցիա շրջանակներում Ժնևի համալսարանի Գլոբալ Հետազոտությունների ինստիտուտը կազմակերպել է կլոր սեղան՝ տարածաշրջանային անվտանգությունը և Ադրբեջանի համագործակցությունը Կենտրոնական Ասիայի երկրների հետ թեմայով։ Միջոցառմանը ելույթ ունեցած Ջերհուն Բայրամովը նշել է տնտեսության, էներգետիկ անվտանգության, տրանսպորտի, կապի ոլորտներում տարածաշրջանային համագործակցության համար հնարավորությունների առկայությունը, հատկապես արևելք արևմուտք, անդրկասպյան միջանցքի նշանակության աճի պայմաններում։ Խոսելով տարածաշրջանային անվտանգության հարցերի մասին, Ջերհուն Բայրամովը նշել է, որ Հայաստանի գործողությունները վտանգի տակ են դնում Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացը և տարածաշրջանում կայունությունը։ Դրա հետ կապված նախարարը ընդգծել է շրջափակման և մարդասիրական ճգնաժամի մասին պնդումների անհիմն լինելը, Աղդամ Խանքենդի և Լաչին Խանքենդի ճանապարհները միաժամանակ օգտագործելուց հրաժարվելը և հավելել, որ սա Հայաստանի հակասական դիրքորոշման ընդամենը մեկ օրինակ է։ Կովկասում խաղաղություն հաստատելու համար պետք է ուշադրություն դարձնել երկու կողմերին։ Այս մասին սոցիալական ցանցի իրաջում գրել է Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևը։ Ղարաբաղը 30 տարի օկուպացվել է հարևան Հայաստանի կողմից։ 1990-ականների սկզբի դաժան պատերազմից հետո, երբ մոտ 1 միլիոն ադրբեջանցիներ էթնիկական մաքրման ենթարկվեցին իրենց հողերից, Հայաստանի զինված ուժերը ականապատեցին այս տարածքի հազարավոր քառակուսի մետր տարածք։ Այնտեղ Ադրբեջանում մնացած էթնիկ հայերի համայնքը Հայաստանի հետ հաղորդակցվում էր մեկ ցամաքային ճանապարհով՝ Լաչինի ճանապարհով։ Անօրինությունների և ականների այս գոտին գոյություն ուներ ապօրինի և անվիճելի մինչև 3 տարի առաջ, երբ Ադրբեջանը 44-օրյա պատերազմում ազատագրեց Ղարաբաղի մեծ մասը։ Այս գորշ գոտու մնացած հատվածում ապրող քաղաքացիները իրավաբանորեն և բարոյապես Ադրբեջանի քաղաքացիներ են։ Նույնիսկ Հայաստանի ներկայիս վարչապետը բացահայտորեն ընդունում է, որ Ղարաբաղը Ադրբեջանի ինքնիշխան տարածք է, ընդգծել է Հիքմետ Հաջիևը։ Պակիստանում Ադրբեջանի արտակարգ և լիազոր դեսպան Խազար Ֆարհադովը հանդիպել է Պակիստանի Իսլամական Հանրապետության ռազմաութային ուժերի հրամանատար Զահիր Ահմադ Բաբար Սիթուի հետ։ «Մենք մտքերի փոխանակություն կատարեցինք Ադրբեջանի և Պակիստանի միջև հարաբերությունների ներկամակարդակի և երկում հարաբերությունների հետագա ամրապնդման ուղիների շուրջ, հատկապես ռազմական և ռազմատեխնիկական ոլորտներում», ասել է դեսպանը։ Դուք լսեցիք CBC FM-ի նորությունների թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին, եղանակի տեսություն ներկայացնում է Սաբինա Բայրամ։ Բաքվում և Աբշերոնի թերակղզում սպասվում է անբավարար, հիմնականում առանց տեղումների եղանակ։ Սակայն գիշերը և առավոտյան տեղ հնարավոր է անձրև։ Քամին հյուսիսարևմտյան, օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 16-19, ցերեկը 19-23 աստիճան տաքություն։ Ադրբիջանի շրջաններում ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև, տեղ-տեղ ինտենսիվ։ Բարձր լեռնային շրջաններում ձյուն կտեղա։ Քամին արևելյան, օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 13-17, ցերեկը 19-24։ Լեռներում գիշերը 2-7, ցերեկը 7-12 աստիճան տաքություն։ Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդիում սպասվում է 10-13, Աղդամում, Ֆիզուլիում 21, Ջաբրայլում, Զանգիլանում, Գուբատլիում 13-15, Լաչինում և Քելբեջարում 4-5 աստիճան տաքություն։